Համացանցում նախորդային քննարկման բուրըն թեմա է դարձել այն մասին լուրը, որ Հայաստանում կցուցադրվեն Անահիտ Աստվածուհու բրոնզաձույլ արձանից պահպանված գլուխն ու ձեռքը։ Բրիտանական թանգարանի հետ փոխառության պայմանագիր է ստորագրվել սեպտեմբերի 21-ին Հայաստանի պատմության թանգարանում Աստվածուհու արձանի մասերը կներկայացվեն Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ ցուցադրության շրջանակում։ Օգտատերերը բուրըն քննարկել են այս ցուցադրությունը, մի մասը կողմ, մի մասը դեմ է արտահայտվել։ Անահիտ Աստվածուհին կուրք է, չպետք է կուրքեր պաշտել, քանի որ դրանով բորբոքում են Աստծո զայրույթը, գրել են օգտատերերից որոշները։ Մի մասն էլ զարմանք է հայտնել, ինչքան սահմանափակ պետք է լինել և չիմանալ սեփական պատմությունը, այն որ մինչև քրիստոնեություն հայերը հեթանոս են եղել և բազմաթիվ աստվածներ են պաշտել, գրել են օգտատերերը։ Օգտատեր Տաթև Չելեպյանը գրել է բոլորովին այսօր տարբեր հարթակներում տեսա արձագանքը այս ցուցադրության կապակցությամբ։ Բավական մտահոգիչ էին ռեակցիաները, երևի մեզ պետք չի եղել դրա համար էլ այնտեղ է պահվել։ Եթե Վահագնի արձանը բերելու լինեին, համոզված եմ, բոլորովին այլ արձագանք կլիներ, դե ավելի հոգեհարազատ է իր գաղափարախոսությունը մեր ժողովրդին, ռազմի աստվածն է, կռվի գշտության դժբախտություն տարածող է, հաստատ կհարգվեր, գրել է օգտատերը։ Օգտատեր Արնակ Քերոփյանը գրել է, բայց չիմացակ ժամանակին մենք հեթանոս ենք եղել, պաշտել ենք ոչ թե մեկ այլ բազմաթիվ աստվածների, ու հա Սույն Կիսանդրու իրական տեղը Հայաստանում է, ոչ թե Բրիտանիայում, գրել է նա։ Օգտատեր Արապետրոսյանը հեգնանքով գրել է. Անահիտ Աստվածուհու մամլո դիվանը հայտնում է հայ ազգի որոշ ներկայացուցիչներ քրիստոնյա են եղել առնվազն 10,000 տարի առաջ նույնիսկ։ Օգտատերերն այս թեմայով նաև մեմեր են տարածել։